Մեծար գող, պատգամավորներ, բարեկամներ։ Դիվանագիտության մեջ կա այսպիսի մի հասկացողություն, իրարամեր օրենք, որ ասում են չկա հաղթանակ, չպարտվելը արդեն հաղթանակ է։ Մենք 30 տարվա ընթացքում, հասնարարապես այս վերջի 2 տարվա ընթացքում, անդադ խոսում ենք չպարտվելու, ավելի ճիշտ հաղթանակների մասին, որի վերջի վկայությունը եղավ վերջի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը։ Եվ ընդհանրապես այս ամբողջ տարածաշրջանում, քանի գնաց մենք սկսեցինք բարձենալ մեր դիվանագիտական հաղթանակներով։ Կա այսպիսի մի հայտնի գիտնական, Պոլ Էկման, որը ստի մասնագետ է։ Եթե ամերիկյան դեսպանատունը ուղարկում է, դեսպանությունն ուղարկում է այս բոլոր ինֆորմացիան նրան, այսինքն ամերիկային, և նա վերցնի դա, ես կարծում եմ նոր շատ հաստափոր գրքեր կարող է գրել։ Շատ կարճ դիվանագիտության իրավիճակի մասին, որովհետև դա համար մեկ խնդիրն է։ Տեսեք, մենք 30 տարվա ընթացքում առ այսօր չունենք դիվանագիտության ամենակարևոր կոմպոնենտը, ամենակարևոր գործոնը, դա ուրեմն հայացակարգն է, կամ ինչպես ասում են, դոկտրինա։ Չկա, չի եղել և հիմա էլ չկա։ Ամենակարևոր խնդիրներից մեկը, դիվանագիտությունը այդպես էլ և արտաքին գործերի նախարարը ներգրավված չեղավ պետական կառավարման մեջ, այսինքն մեր բոլոր նախարարները 30 տարվա ընթացքում, ներառյալ այսօրվա նախարարը, հանդիսանում են ղեկավարության կցորդ կամ ասում են ստատիստ, գիտեք, այդպիսի բառ կա։ Իսկ Ժուլ Կամբոնը, հայտնի ռեֆորմիստ, ֆրանսիական դիվանագիտության մասնագետ, դա անվանում է պատվող ուրեմն փոստատար։ Մենք այդպես էլ չենք կարողացել արտաքին քաղաքականության գործիք որպես ճանաչել նաև ներքին խնդիրների լուծման հարցում դիվանագիտությունը։ Եվ այսօր մենք ունենք 3 խնդիր դիվանագիտության առաջ կանգնած. Արցախ, թուրք հայկական հարաբերություններ և Եղեռն։ Իսկ այն, որ դիվանագիտությունը պետք է նաև ծառայի ներքին խնդիրների իրագործմանը, ռազմական դիվանագիտություն այնտեղ, մշակութային դիվանագիտություն կամ տնտեսական դիվանագիտություն, այդ բոլորը գոյություն չունի։ Մենք տապալել և տապալում ենք այսօր Հայաստանի որպես փոքր պետության հնարավորությունները դիվանագիտության ասպարեզում, այսինքն այլ պետությունների միջև խաղալու այն դերը, որը կարող է մեզ բերել մեծ օգուտներ։ Բացարձակապես տապալվեց այս 2 տարվա ընթացքում բազմակողմ դիվանագիտությունը։ Ես այլևս չեմ խոսում Ռուսաստանի հետ մեր հարաբերությունների մասին, մենք փչացրինք հարաբերությունները Իրանի հետ, մենք չկարողացանք ներգրավել այս կարևոր իրադարձությունների շրջանում Չինաստանին, Վրաստանին և նման այլ, կարող եմ ես շատ այլ երկրների մասին խոսել, որոնց հետ մենք չկարողացանք նորմալ հարաբերություններ հաստատել։ Մենք չկարողացանք և չենք կարողանում այնպիսի կարևոր տրյուկ օգտագործել դիվանագիտության մեջ, որը կոչում է մաքոքային դիվանագիտություն, շատլ դիպլոմասի, ասում են ամերիկացիները։ Գիտեք, 2 պետությունների միջև խաղալով դու բերում ես համապատասխան շահեր։ Դա ընդունված է կարծել, որ Հենրի Քիսինջերն է, բայց ասեմ ձեզ, որ առանց հասկանալու դա ըստ երևույթին անել է առաջինը Անաստաս Միկոյանը Բեռլինի ճգնաժամի ժամանակ և նաև Կարիբյան ճգնաժամի։ Ես այլևս չեմ խոսում պարլամենտական դիվանագիտության մասին, այստեղ կան հարգելի դեպուտատներ նստած, որոնք հազիվ թե ասեն, որ դիվանագիտության վրա տարածվել է դա, կես րոպե խնդրում եմ։ Եվ դա շատ կարևոր է որպես փափուկ ուժի դիվանագիտություն, soft power։ Ես շատ կարճ կասեմ, թե ինչ վիճակում է դիվանագիտական ծառայությունը մեր արտաքին գործերի նախարարություն և ինչ պետք է անել։ Ամենավատը,
որ մեր դիվանագիտությունը այսօր դուրս է գալիս ամենակարևոր շրջանակներից, դիլետանտիզմը հաղթահարում է պրոֆեսիոնալիզմին։ Մենք ունեցել ենք եւ ունենք դեսպաններ, որոնք ընդհանրապես հեռու են շատ դիվանագիտությունից։ Եվ այս դեպքերի կապակցությամբ, որ եղավ պատերազմի ժամանակ, նորմալ պետություններում պետք է անպայմանորեն հետ կանչեին բոլոր դեսպաններին առանցքային երկրներից, որոնք չկարողացան մատը մատին խփել այս իրադրության մեջ։ Այնպես որ կադրային հարցը մնում է ամենակարևորը, եւ ամենավերջինը դիվանագիտության մեջ արդեն շատ խոսվեց այս մասին, դա 10-ից 10 ստորագրված սև պայմանագիրն էր, ես դա համարում եմ, դա պայմանագիր էլ չէր, դա պարզապես թուղթ է։ Եվ եթե մենք չկարողանանք նորմալ ուրեմն վերանայել սա եւ վերաբանակցել Ռուսաստանի հետ, սա կլինի շատ մեծ վտանգ Հայաստանի պետականության հիմքերին, իսկ դրա համար պետք է բոլորովին նոր թիմ, պետք են բանակցողների թիմ, սրանք չեն կարող դա անել, չի կարող նաև դա անել այսօրվա մեր ղեկավարը, հետևաբար նա պետք է հեռանա, ինչքան շուտ այնքան լավ, շնորհակալություն կներեք։